Ժորժ ջան, բոլոր արցախցիների, ովքեր որ մինչև 5 միլիոն դրամ վարկ ունեն, կառավարությունը որոշում է կայացրել, որ պետք է զրոյացնի։ Հիմա ասածս ո՞րն է, որ կառավարությունը նաև պետք է զրոյացնի մինչև 3 միլիոն դրամ, դա մեր առաջարկն է, բոլոր այն մարդկանց վարկերը, Հայաստանի քաղաքացիների, որոնք որ ունեն արդեն պրոբլեմ, որովհետև վճարել են շատ, արդեն համարյա տոկոսներով հիմքը փակել են, բայց մեկ է, այդ բարձր տոկոսադրույքների պատճառով իրենք մինչև հիմա փակում են այդ վարկերը։ Եվ նրանք, ովքեր ունեն պրոբլեմներ, սոցիալապես լուրջ խնդիրների մեջ են, դա դժվար չի անել, կառավարությունը պետք է դա անի, մինչև 3 միլիոն դրամ զրոյացնի նման խմբերի, նման մարդկանց վարկերը։ Եվ իհարկե Հայաստանում պետք է նվազեն վարկային տոկոսադրույքները։ Ժորժ ջան, դուք գրեք, դուք բարձրաձայնեք, այո, դա պետք է լինի մինչև ընտրություններ, տարածեք այս տեսանյութը, թող կառավարությունը տեսնի ձեր խոսքը և տեսնի, որ դա շատ կարևոր հանրային պահանջ է։ Ես Արման Ղուկասյանն եմ, Հանուն Սոցիալական Արդարության կուսակցության նախագահան։ Մենք շատ ենք ու մենք ճիշտ ենք, Ժորժ ջան, ու մենք հասնելու ենք արդարության, որովհետև արդար չի, որ մարդկանց, կներեք արտահայտությանս համար, քամում են վարկերով վաշխառու կազմակերպություններ, բարձր տոկոսադրույքներով ֆինանսական նման կառույցները։ Դուք գրեք, ինչ եք մտածում և բաժանորդագրվեք իմ էջին։